Նիկոլի նոր մրցակիցները մինչդ նյութինացնելը սեղմում են գլալ գլալ։ Վարչապետի ու նրա հիմնական մրցակիցների միջև անտագոնիզմը այնքան մեծ է, որ բանավեճը ոչինչ չի փոխի։ Բանավեճը շատ ճիշտ հարթակ է ներկայացնելու քո հաղական ծրագրերի գաղափարների արաբերությունները մրցակցի նկատմամբ։ Արևմտյան ժողովրդավարական երկրներում բանավեճը նախանդրական արշավի կարևորագույն տեխնոլոգիաներից մեկն է։ Արաջին լրատվականի հետ զրույցում խոսելով քաղաքական ուժերի բանավեճի ծառարվելու հայտարարությունների մասին նշան տեսակետ հայտնեց քաղ տեխնոլոգ Արմեն Բադալյանը։ Նրա խոսքով որոշ երկրներում դա քաղաքական ավանդույթներով պարտադիր է։ Միացյալ Նահանգների ազգային ընտրությունների ղարայում բոլորը տեսան, որ նախ ցեփական հուսակության մեջ են բանավեճի մասնակցում, իսկ վերջում արդեն ազգային ցեփական ցուները մի քանի անգամ տարբեր հերոսվանկերությունների եթերում են բանավիճում։ Նույնը նաև եվրամիության եվ անդամ երկրների քուսակության ռեկոբարների քաղաքապետերի ցեփականությունների միջebe դեր ունենում։ Բանավեճը կարևորագույն գործոններից մեկն է տեսակերը ներկայացնելու համար բայց ցա արևմտյան ժողովրդավարական երկրներում հայաստանում նախին 30-դարվա մեջ բանավեճը զևական նշանակություն է ունեցել որովհետև այն չի ազդել ընդդրությունների արդյունքների վրա ընդդրությունները կեղծվել են արևմուտքում բանավեճը էականորեն ազդում է ընդդրությունների արդյունքների վրա Օրինակ, ԱՄՆ-ում նախագահական ընտրությունների ժամանակ Բանավեճի արդյունքում չկողնորոշված ընդդրազանգվածը այս կամ այն տեխնացույի օկտին է կողնորոշվում, եւ դա թե 0.1 կամ 5%-ով նշանակություն է ունենում վերջնական արդյունքի վրա։ Բադելյանի դիտարկմամբ Բանավեճը իր դերակատալույսը Հայաստանում ինչ որ չափով ունեցավ 2018 թվականին։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունների ժամանակ Բանավեճը եղել ուλεσած հուսակցությունների առաջնորդների միջև։ Գործ արված դա ներմուծեր որպես տեխնոլոգիա, որի արդյունքները պետք է ազդեին ընդրդությունների արդյունքների վրա, բայց մենք տեսնում ենք, որ հիմա այդպես չի լինի։ Բանավիճելու խնդիր, այս պահի դերությամբ իրենց արժև չեն դնում իշխանությունների հիմնական մրցակիցները։ Հայաստան Դաշինքը, ԲՀԿ ռեկոգավը, Պատիվ Ունեմը, ինչպես նաև առաջին նախագահը չեն ցանկանում բանավիճել, ինչպես վերջինս է ասում, ազգակորցան պատուհասի հետ։ Կարող ենք ասել, որ տվյալ իրավիճակում բանավեճից խուսափելը ոչ ոքի էլեկտորատի վրա չի ազդելու։ Իշխող քաղաքական ուժի եւ նրա հիմնական մրցակիցների միջև անտագոնիզմը այնքան ուժեղ է, որ բանավեճը ոչինչ չի փոխելու։ Նրանց համակիցները Նույնիսկ կարող են բացասական ականալել այդ մարտու հետ հարաբերվելը։ Երբ մենք կարդում ենք տվյալ քաղաքական ուժերին աջակցող ինտերնետ կայքերը, նրանց աջակցող լրագրողները նրանք բավականին մեծ քննադատությամբ են խոսում վարչապետի մասին։ Նույնը նաև վարչապետի կողմնակիցները։ Այդ անտագոնիզմը այնքան ուժեղ է, որ դա ովևէ խմբի վրա բացարձակ անդառնա։ Եթե երկրորդ նախագահը հրաժարվում է բանավիճել վարչապետի հետ, նա խնդրական կարոզարշավի շրջանակերու ապա դա հաստատ ընդrazանգվածի մոտ իր վարկանիշը չի ակասեցնի նույնը կարող եմ ասել նաև ԿՓ հաստացի եկավալի ընդrazանգվածի դեպքում եթե նա ճեբանավիճի ապա իր ընդrazանգվածի մոտ իր վարկանիշը չի ակասեցնի քաղ տեխնոլոգի փոխանցումը խոսքը ուղակի բանավեճի մասին է ան ուղակի կերպով քաղական ուժերը արդեն իսկ բանավիճում են ինչ վերաբերում է արկա մտնոլորտին ապա ցանկալի կլիներ որ այն լավը լինի Բայց հիմա ունենք այն, ինչ ունենք, եզրափակեց նա։ Արցախի պբ նախկին խոսնակ Սենյոր Հասրատյանը Facebook-յան իրեջում գրել է. 3 տականքների իշխանության թիվ 1 տականքը հանդես գալով իր կատարածների առաջ արտաբերեց հերթական ցնդաբանությունը, ասելով բառացիորեն հետևյալը. 1. Հարց տվել է 2016-ի ապրիլյանի զոհերը Ինչ պայմաններում են ծաղվել, իսկ չճանաչելի մարմինների նույնականացումը ո՞նց է արվել եւ որտեղ։ Հայաստանում չի եղել դրա տեխնիկական հնարավորություն։ Այդ ժամանակվա իշխանությունները այսօր աշագնացության տեսարաններ են ցույցադրում։ Որտեղ է ծաղվել եւ ո՞նց է նույնականացրել։ Բերաններս եկ բացում։ Այս անհույս հոգեկանին արժե հասկանալ, որ նախ՝ ի տարբերություն ծեր անճարակ իշխանության 2016-ի իշխանությունը ապրիլյան քալորիայում հրադադար հաստատելուց ուղի 5 օր անց, ապրիլի 10-ին հակարկորթի քննրանքով սկսված բանակցուների արդյունքում կարողացել է ոչ միայն ճշնամու վերահսկողության տակ հայտնված տարածքից դուրս բերել մեր բոլոր մարտիրոսվածների դիակները, այլև դրանից յամեր անց կատարել է նույնականացում, իսկ այնուհետև զինվորական հատուկ ծիսակարգով իրականացրել հերոսների հողարկավորման առողությունները։ Իսկ թե ինչպես է դարver դժվար թե դա դուք հասկանաք, քանի դեռ ձել ապիկալ իշխանությունը, որպես ձեռք բերում, հպարտանում է ոչ թե իր պետության ու քաղաքացիների բարեկեցիկ կյանքի ու արժանապատիվ ապրելու պայմաններ ստեղծելու, այլ իր օրոք դիագների ողමන් ու նույնականացման հնարավորություններըoverlineլավելու համար։ Այնպես որ բերաններդ փակեք և լալկվեք ձեր նմանները իրավունք ունեն խոսելու մի բան մանրամասները հրապարակել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը 2021 թվականի հունիսի 5-ին ահազանգ է ստացել այն մասին որ ադրբեջանական զինված ուժերը կրակահերթ են արྩակել հայաստանի հանրապետության գեղալկոնիկի մարզի կուտ գյուղի խովիվի ուղությամբ երբ նա գյուղի հարոտավայրում առածացրել է մանր ու խոշոր յեղջերավոր կենթանիներ։ Պաշտպանի աշխատակազմի հրատապ փաստահաղորդակ աշղատանքներով ծառձվել է, որ ադրբեջանական զինվորականները կրակահերթ են սկսել ցերեկը ժամը 12-ից կեսից 13-ի սահմաններում, այն պահից երբ կենթանիները մտոչել են արոտավայրում արկագետակին եւ ջուր խմել։ Դա նրանց ջուր խմելու մրտական վայրն է։ Անդվորում Հովիվը, ինչպես նաև քենթանիները գտնվել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, իսկ ադրբեջանական զինված ուժերը այն հատվածում, որ ապորինի ներխուժել են Հայաստանի Հանրապետության տարածք։ Կրակահերթը կուտի բնակիչ Հովիի ուղությամբ տևել է մոտ 30 րոպե։ Հովիվը կարողացել է ծիով փախստի դիմել, սակայն այդ ընթացքում կրակահերթից ծիու ոդկը վնասվել է։ Արդյունքում, ինչպես պարզվել է Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը, ադրբեջանական զինվորականները գողացել են 80-ից ավել եղջերավոր կենթանի, իսկ 4-ին կրակահերթով սպանել են։ Կուտգյուղի Հովիվի ուղությամբ, հունիսի 5-ին ադրբեջանական զինված ուժերի կրակելու փաստը հաստատել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Կրակահերթը դատարել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատասխան կրակից հետո։ Այս մասին նշել է նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Մարդու իրավունքների պաշտպանը արձանագրում է, որ ադրբեջանական զինված ցարայողների այս գործողությունները բացահայտ հանցավոր են։ Նրանք փաստորեն գրակ են բացում Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության դիմացքի իրավունքից անաստնապաութիամ զբաղվելու հնարավորությունից զրկելու դիտավորությամբ։ Եվ այս ամելը տեղի է ունենում այն պայմաններում, որ նրանք մայիսի 12-ից սկսած կեղծ քարտեզների վկայակոչմամբ ապօրինա բար ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Ադրբեջանական զինված ուժերի այս հançavor արարքները պետք է դիտարկել միասնական դիտավորության մեջ, հաշվի առնելով այն, որ նրանք նույն արարքները կատարում են նաև Սյունիքի մարզի, Սահմանային գյուղերի, ինչպես նաև Գեղարքունիքի մարզի այլ գյուղերի բնակիչների օվիվների նկատմամբ շարունակական փաստահավաք աշխատանքները ակնհայտ վկայում են որ ադրբեջանական զինված ուժերի հայաստանի հարաբերական սահմանային բնակիշների իրավունքները կոպիտ խախտող այս արարքները կապված են ադրբեջանական իշխանությունների հովանավորչությամբ հայատյաց եւ աշխատանքի քաղաքականության հետ այսօրվա միջադեպը ակնհայտ ցույց է տալիս թե ով է իրականում խախտarum մարդկանց անվտանգությունը տածա շրջանում եւ խաղաղությունը վերականգնելու հերանեկարները